Համբարձումյան, ռեժիսոր, ասեմ ինտերակտիվ կինոմիությունը, այն ինչը որ մենք ունեցել ենք վերջին ժամանակահատվածում եւ այն ինչը որ հիմա սպասվում է, ես շատ լավատեսոր եմ տրամադրված, ինչու, որովհետեւ ես կարծում եմ, որ վերջո պետք է արդեն, եւ մենք արդեն տեսել ենք, որ մի շարք խնդիրներ կան մեր ոլորտում, որոնց մասին մենք տարիներ շարունակ խոսում ենք, բայց այդ խնդիրները չեն կարողանում ոչ մի կերպ դրսևորվում տալ։ Եվ այն պլատֆորմը, որի անունն է կինոմիություն, արդեն պետք է այդ քայլերը անի, օրինակի համար նույն սոցիալական հարցերի շուրջ, որը պետք է ավելի խորը եւ ավելի լուրջ մոտեցումներ դինեն, ասենք նույն ասենք միջազգային հարաբերությունների հետ կապված, որոնք պետք է լինեն, քանի որ ասենք կան կինոարխիվների հետ կապված մի շարք խնդիրներ, որոնք կան ասենք արտասահմանում, մենք պետք է ունենանք մեր կինոարխիվը վերելով մի շարք նյութեր այնտեղից, պետք է վերջ-վերջո կինոգիտական, կինոքննադատական միջավայրը, հա, վերականգնվի, որը նույնպես ասենք կինոմիության ֆունկցիոնալի մեջ պետք է մտնի, որովհետև որպես այդպիսի մենք կինոգետներ, կինոքննադատներ կարծես ունենք, բայց գիտական որևիցե հոդվածներ, լուրջ մոտեցում կինոգիտությանը մենք մինչ օրս, համենց վերջին երևի 7-8 տարվա ընթացքում որպես այդպեսի մենք չենք տեսել, իսկ այն ինչ որ կարծես ինչ որ գնում եւ փորում է, հա։ Կինո ամեն ինչ ունեցել են քիչ անկազմակերպություն, բայց ճիշտ է, կինո գիտությունը, այն կինո քննադատությունը սոցիալական վիճակում։ Գուցե կինո չկա դա։ Չէ, կա բարդ կինոներ, օրինակ, ինչի դրա մասին չի գրվում։ Ինչու՞ չկա։ Բարդ կինոն լավի մասին ի՞նչ գրել։ Դե դու վերևը անդրադարձ գիտես, չէ՞։ Դե բարդի մասին պետք է գրեմ, որովհետև այդ օրինակ տարիներ շարունակ, ասենք 10 տարի շարունակ, ասենք առավոտից երեկոն հեռուստատեսությունը բացում ես եւ նայում ես, ասենք ինչ-որ կաշմարի մի բան է, մեր ժողովուրդը հիմա դրան ասում է կինո։ Օրինակով դրան ասում է կինո։ Օրինակներ կնշեմ մի քանի, որ ասեմ, որ կինո համարվում, բայց ո՞նն է համարվում լավ, հա, այս քի կինո չունենք, ու ձեր ո՞նն է բաց կինո։ Իսկ այս ոսած որ կինո չունենք։ Եթե ես կինո ունենալու եւ կինո չունենալու մասին խոսեմ, հիմա կինո միության թեման փակելու, կինո օրենքի մասին եմ սկսելու խոսել։ Մարը կրկի բացատրելու է այդ 20-ականի տարին ինչ աշխատանք արվում, որ կինո չունենանք։ Այդ կինո չունենանք, այդ ինչ աշխատանք կար է, թե ոնց ասենք ամեն մեկով նախարել, ասում եմ, ես կինո օրենք պետք չի։ Ու այդ կինո օրենք պետք չի բերել իր հետևանքները, որ ում ուզենան, երբ ուզենան, ինչքան ուզենան, գումար տան, զապուստ տան ու գնա ինչ ուզում ես նկարի, դրա համար էլ չունես։ Այսինքն ստրուկտը այդ նրանից չի, որ դու ասես անտաղանդ ռեժիսորներ ունես մի վետրով, այդ նրանից է, որ հիվանդ ստրուկտուրա ես ունեցել։